Դուք տեսնում եք ժողովուրդը ինչքան լավ է վերաբերվում խաղաղությանը։ Վարդենիսում տեսեք ինչքան մարդ մոտեցավ պարոն Փաշինյանին, խաղաղության համար շնորհակալություն հայտնեց, հայտնելով, որ այո, մենք դա արդեն մեր մաշկի վրա ենք զգում, որ խաղաղությունը եկել է։ Իսկ այն մարդիկ, ովքեր ռազմատենչ հայտարարություններ են անում, ովքեր ունեն իրենց մտքում ընդամենը մի բան՝ այրուն, պայքար, պատերազմ, դրանով ինչ եք ուզում դուք անել։ Այս պետությունը զարգացնելու համար է, այս պետությունը հզորացնելու համար է, այս պետությունը ապրելու համար է, այլ ոչ թե այրան, թշվառության ու դուք ձեր միլիարդները ընդե դիզեք։ Ձեզ էդ է պետք, որ ժողովուրդը լինի վախի մեջ, դուք հարստանաք, ձեր ընտանիքները լավ ապրեն, ժողովուրդն էլ ջհանդամ նեղնի։ Բայց այս ժողովուրդը պարզ գիտի հունիսի 7-ին ումա տալու իր ձայնը։ Եվ այո, քաղաքացիական պայմանագիր կուսակցությունը ամենաքիչը 75% ձայն է հավաքելու գալիք ընտրություններում։ Որովհետև ժողովուրդը վստահում է ներկայիս իշխանությանը, որովհետև ժողովուրդը պարզ տեսնում է, որ միլիարդների գումարներ է մտնում յուրաքանչյուր համայնքներ, կառուցվում է դպրոցներ, մանկապարտեզներ, ճանապարհներ, առողջական այդ ապահովագրությունը ու ամեն ինչ ակնհայտ է։ Իսկ այն մարդիկ, ովքեր ցանկանում են պատերազմել, այդ նախկին իշխանավորները այնտեղ Ռոբերտ Քոչարյան, Սամվել Կարապետյան, Սերժ Սարգսյան, ձեր կուտակով վեր կացեք գնացեք Ուկրաինայի ֆրոնտ։ Ընդ ինչքան ուզում եք կռվեք, լա կարող է փողել աշխատեք։ Չգիտեմ, ձևերը գիտեք էլի դուք, որ ուզեք կաշխատեք։ Կեցե Հայաստանի Հանրապետությունը, կեցենք մենք, կեցե քաղաքացիական պայմանագիրը եւ Նիկոլ Վարչապետ։